տեսեք այս ծավարը պատուշտամոր ժողովուրդ արտանը մա ոչ մեկ իրան չի լսում։ Իրանքը մի վախից 3 տեղ ճանապարհ են փակել։ Հենց հիմա 3 տեղ ճանապարհ են փակել, որ մարդիկ չկան։ Դրա պատասխանատուն իրանք են։ Իրանք վախենում են այս 3 տեղերը։ Հենց հիմա փակահարսնակարի մոտի ճանապարհը, որտեղ ժողովուրդը գալիս են տարբեր տեղերից, ասում են 3 տեղից փակել են ճանապարհը։ 3 տեղից վախերի եւ սարսափների մեջ են սրանք այս մարդիկ, վախերի։ Այս վախերն է իրանց բանանում։ Տեսեք ինչ է կատարում ժողովուրդը։ Դուրս է եկել, ամեն տեղից մեզ միանում են, Սևանից, Գավառից, Մարտունիից, Վարդենիսից, Իջևանից, Սպիտակից։ Այս վախերի արձահազանգեր, արձագանքներ տեսանք նաև ադրբեջանական լրատվամիջոցների կողմից, սինխրոն հաղորդում էին, որ այս շարժումը փաստացի դուռ է բացում պատերազմի։ Իրանք համահունչ են աշխատում, իրանք ադրբեջանցիներ։ Ահա այդ եմ ասում։ Տեսեք ինչ է կատարում, տեսեք ժողովրդի մոտ ինչ ոգևորություն կա, ազգը ոտքի է կանգնում, հալալ այս ազգին, տեսեք ամեն մեկ իրա ջրով, իրա հացով, իրա մուրաբայով, իրա տան փակածոներով, գալիս է և իրա եղածով կիսվում է, մենք այս նաև է շարժումը կարևորություն ենա, որ շարքերի մեջ ով ասես ինչ քաղաքական ուժից, ասես մարդ կա, ինչ հասարակական կազմակերպությունից, ասես մարդ կա, բոլորը այսօր տարբեր արևմտամետ են, չգիտեմ, ռուսամետ են, հայամետ են, ազգային են, բոլորը այսօր տեսեք ինչ է կատարվում, այս բեռնատարի, հենց իմի բեռնատարի վարորդը կանգնացրել է, տեսեք այսա ամեն վարկյան, ամեն քայլափոխի մարդկանց մոտ ոգևորություն է, մարդկանց մոտ հույս է արթնանում, մարդիկ հավատքով են լցվում, որ իրանց վաղվա օրը լավն է լինում, սա վառ ապացույցն է, սա վառ ապացույցն է, տեսեք երեխաներին բանին բերում են, որ սրբազան օրհնի, մեր հերոսածին ծնողներն են, էսա մեր գույնը, էսա մեր դեմքը, էսա մենք, մերը հանունի է, տեսեք այս մարդիկ իրանց ամենաթանկը տալով այսօր դուրս են եկել և հանուն մեր վաղվա գալիքի, հանուն նրա, որ Հայաստանը հարատևի լինի, մարդիկ դուրս են եկել, առաջ օրը չի, որ դուրս են եկել, բայց այսօր էլ կանգնած են իրանց հայրենիքի, իրանց պետականության կողքին, մեր հերոսածին ծնողները, էսա մեր տեսակը։